Փետրվարի 14-ին ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչությունը դիմել մայրաքաղաքի մի բնակչուհի եւ հայտնել, որ փետրվարի 13-ին ժամը 12-ի սահմաններում իր 21-ամյա դուստրը տնից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Փետրվարի 16-ին երեկոյան ժամը 8-ին ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվել է Ստեփանակերտ քաղաքի Աջափնյակ թաղամասում։ Սույն թվականի փետրվարի 14-ին ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության հերթապահմաս հաղորդում է ստացել անհայտ հանգամանքներում անձի կորելու կապակցությամբ, ինչի շուրջ ձեռնարկված որոնողական աշխատանքների արդյունքում սույն թվականի փետրվարի 16-ին վերջինս հայտնաբերել և հրավիրել է ոստիկանության վարչությունը։ Անհայտ կորելու հանգամանքը հանդիսացել է ընտանիքում առաջացած վիճաբանությունը, հայտնաբերելուց անմիջապես հետո վերադարձել է իրենց տուն։